ապրում ենք ամուսնուս աշխատավարձով, 6 տարի սաման կպայր, ամարակ է բաջար։ Կստանար աշխատավարձը կապրենք, 5 հատ երեխան ունենք, երեխան էլ մենակ կպայենք էլ, երբ որ այդ դեպքը պատահավ, սեպտեմբեր 3, այդ ժամանակ նոր սկսեցին օգնություններ էլի, տունը վերանորոգին, հետո կողքից եղել են էլ օգնություններ պես, կազմակերպություն կա, բայց անհատ մարդիկ շատ են, ջուրն էլ է քաշած, ջուրն է առանձին մարդ էլի, պես օգնի, այդ ամբողջ գումարը տրամադրել ենք տան վերանորոգման համար, ուրիշ ոչ մի բանի, որ տուն ամբողջովին վերանորոգեն, վերջացնեն, իսկ հետո մնացածը կուզենք կոմ սարքենք անասունոր, բերել ենք ու չկա, բլածել լրիվ կոմերը, կա չունենք, մերը հինն էր, այդ աշխատավարձով հազիվ սենք երեխանց կպայենք չենք կնա, ով ինչ ցանկություն ունեցե, ինչքան հնարավորություն ունեցե օգնել է իրան ձևին, իրան չափին, բոլորից խորին շնորհակալություն ենք հայտնում, ուղղակի հնարավորության դեպքում, եթե կան բարերարներ, եթե կան բարեխիղճ մարդիկ, իմանալով հանդերձ կարծրով Հայկ Արլենի Թևոյանի կենսագրությունը, ուղղակի խնդրած կենենք, եթե հնարավոր է, օգնեն գոմին, մեծ գոմը պետք չէ, իմ 3 հատ անասուն կա խոշոր եղջերավոր, 2 հատ թեթև եղջերավոր, փոքր մոզի, այդպես մեր բարբարով ասած, մեկ է 10-12 հատ ոչխար, եթե հնարավոր է շատ չէ, գոյնամ 8-10-ի վրա թեթև գոմ, հնարավորության դեպքում քարի կարամ ասեմ 40% կա, մնացողը եթե օգնեն, ֆիզիկապես է, հոգեպես է մենք կրնանք որպես զինակից ընկեր, որպես հարազատ բարեկամ, կայնենք օգնենք այդ գործողությունը կատարենք։